Մեր համար միջազգային համերաշխության տոննա մայիսի 1-ը, որ մեր բոլոր ուսակցությունները պետք է համերաշխային համագործակցեն, ստեղծեն նոր ստեղծարար մի ուժ, որը կտա արդյունաբերություն, գործունեություն, ուսման մեջ, և վերջապես մեր ծանր այս վիճակից կարելի է հետ ձևով, նախան համերաշխ ձևով ստեղծել, արել, կառուցել մեր բոլոր ամեն ինչ։ Այսօր ես մեծ հաճույք ստացա այսօր աշխատանքի, բարեկամության, համերաշխության, խաղության օրն է։ Մենք մեծ հաճույքով դուրս եկանք հանդեսի։ Մենք հիշում ենք սրանով, մենք հիշեցինք մեր մանկությունը, մեր երիտասարդությունը։ Եվ դա թեմոթի դուրս կտա ներկայիս և երիտասարդությանը, և մեր հասակակիցներին մեր հիշելու նախկին գեղեցիկ օրերը։ Ամբողջ աշխարհը տոնում այս տոնը։ Սա այնպիսի տոն է, որ համոր դասակարգի տոն կարելի է համարել, որտեղ ժողովուրդը այս տոնը տոնում էր սոցիալիզմի ժամանակով, տոնում էր շատ բարձր մակարդակով։ Ներկայիս դրությամբ պիտի իշխանավորները տոն էին այս տոնը, բայց նրանք չեն ուզում մասնակցել, որտեղ իրանց համար ամոթ է։ Հայ-ռուսական հարաբերությունները ինչպեսին պետք է լինեն։ Հայ-ռուսական մենք ցանկանում ենք, որ անպայման Ռուսաստանի հետ լավ ձեր կապ ունենանք և Ռուսաստանն է փրկելու Հայաստանը։ Միայն դա։ Դուք այստեղ ձեր թորնիկի հետ եք, նա՞ է ձեր գաղափարները կրում։ Իմ թորնիկի սովորացնելու եմ, որ միշտ պայքարի ես իշխանավորների դեմ և ստեղծի սոցիալիստական հասարակական։ Առաջինը գեղեցկությունը, Գառնան գեղեցկությունը, որ Կարմիրը դրոշմվել է երիտասարդության օրվա մեջ։ Ես զգում եմ հրթուն գարուն, որտեղ երիտասարդները կարող են ապրել, հարատևել, ապագան ապրելու միտքը։ Մայիսի 1-ը Գառնան տոն է, աշխատանքային տոն է։ Աշխատել դա նշանակում է ապրել, չաշխատել նշանակում է չապրել։ Բոլոր երիտասարդների փողը եմ տալիս, համակարգիչները, հեռախոսները դնել մի կողմ և անցնել միայն ընդհանուր ուղղությամբ աշխատանք։ Այդ իսկ ընկեր, հող մշակել, և դա նրանց ամբողջ աշխատանքային մկան կտա, որը գինի գաղափարագրում է։ Եթե չես աշխատում, մկանային բաց չէ, մկանները դառողջ են, բայց աշխատանքային գինագրում գինի գաղափար չեն ունենում այդ կամ ունենում են միայն մարզված մկաններ անվանագրում։ Ձեզ ոնց եմ ներկայացնում։ Անահիտ Ասլանյան, գիտնական բանաստեղծուհի, բայց հավաքարարի 1 միլիոն ստեղծագործության հեղինակ։